Հակոբ Արունյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի դերասան Իշխան Ղարիբյանն է, դստեր Վիոլա Ղարիբյանի հետ։ Բարով եք եկել, ես ձեզ սրտանց աղոհացով կդիմավորեմ։ Բարև ձեզ։ Նու ֆուտբոլը մի քիչ տարիքի եւ փորի հետ կապված երրորդ պլան է մղվել, բայց գիտարը, փորը չի խանգարում գիտարն վագելուն։ Դուք առանձին եք ապրում։ Հա, Վիոլան ապրում է իր մամայի հետ, ես ապրում եմ իմ մամայի հետ։ Ես ասեցի իրան, ասես ես ձեզ պրոստը չեմ բարևի, եթե ես իմանամ, որ դու Վիոլին ընդունել եք, որովհետև իմ աղջիկն է։ Դե եթե ես չինացի եմ եղել, բարդա դու։ Դու էլ, բալես, դու էլ ես ուրեմն։ Աղուհաց, այսօր, Armenia TV-ի եթերում։